Առաջինը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, այսօր դեկտեմբերի 7-ն է, նախընտրական քարոշչության վերջին օրը, իսկ վերջին օրը մենք կանցկացնենք Լուսավոր Հայաստան կուսակցության առաջին երյակի հետ, այս ձևաչափով վերջին քննարկումը նախընտրական, Էդմոն Մարուկյան, Մանետ Հանդելյան, Արման Բաբաջանյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջինին էլ տանք առաջինը խոսելու իրավունքը, չխախտենք այդ կանոնակարգը, ազգային ժողովում դուք սիրում եք այդ օրինավոր կանոնակարգով աշխատել, ծանր օր էր այսօր, ես նկատի ունեմ նաև, որ այսօր նաև դեկտեմբերի 7-ն է, մեծ հաշվով այսօր քարոզարշավ Երևանում ես չեմ արել, այսինքն երեկոյան եմ հասել նոր Երևան, մետրոյում բուկլետ ենք բաժանել մի քանի ժամ, առավոտյան մենք մեկնել ենք մեծ պատվիրակությունով Վանաձոր, հետո Սպիտակ, հետո Նալբանդ գյուղ եւ հետո Գյումրի, այսինքն երկրաշարժի հետագծով, այսինքն այո, արհավիրքի բոլոր այն հատվածները, որտեղ որ մենք ունեցել ենք արհավիրք, աղետ, հազարավոր զոհեր, հազարավոր անոթևաններ, բոլոր տեղերում եղանք, բոլոր տեղերում ծաղկեպսակ դրեցինք, հարգեցինք հիշատակը անմեղ զոհերի եւ նաեւ որոշակի զրույցներ ունեցանք, որ մեր մեջ էինք խոսում, որ բանաձևը հետևյալը պետք է լինի մեր ժողովրդի, որ մենք այնքան անմեղ զոհեր ունենք տարբեր արհավիրքներից, ցեղասպանությունից, պատերազմներից, երկրաշարժից, որ մեր ազգը պետք է, ամեն մարդ պետք է մի քանի մարդու տեղ ապրի, որովհետև պետք է մենք գիտակցենք, որ մարդիկ զոհվել են, անմեղ զոհեր ենք ունեցել հազարավոր, միլիոնավոր, և այս մարդիկ չկան, չեն հասցրել ապրել, չեն հասցրել սովորել, չեն հասցրել գրքեր կարդալ, լեզուներ սովորել, երեխաներ ունենալ, հետեւաբար նրանք, ովքեր կան, պետք է նաև ապրեն նրանց փոխարեն, և ես կարծում եմ մեր ազգը առաքելություն ունեցող ազգ է, և Հայաստանի Հանրապետություն առաքելություն ունեցող պետություն է, և պետք է այս բանաձևը դնենք շրջանառության մեջ, այսինքն մարդիկ պետք է սրանով առաջնորդվեն, դպրոցներում, մանկապարտեզներում, եթե որոշել ես, որ մի գիրք կարդաս, պետք է երկուսն էլ կարդաս նրանց փոխարեն, ովքեր չկան, եթե մի երեխա ես ունենում, որը քեզ է փոխարինում աշխարում, պետք է ավելին ունենաս, որ փոխարինի նաև մյուսներին, ովքեր չկան, և եթե ինչ-որ մասնագիտություն ես սովորել, պետք է անույն չնես, որ դինես լավագույնը, այսինքն մենք պետք է լավագույնը լինելու գերազանցության ես համակարգը դնենք, որովհետև մենք ուղղակի այս բարդ տարածաշրջանում այլ բանաձևերով չենք կարող ապրել, չենք կարող զորանալ, չենք կարող զարգանալ, եթե այլ բանաձևեր ունենանք։ Ինչ էլ ասեք, ամոթ չէ 30 տարի հետո մենք ունենք աղետի գոտի և այսօր էլ քննարկում ենք անօթևորանության հարցը։ Գիտեք, ամոթ է, ուղղակի ես ինչի ասացի այս կոնցեպցիան, որովհետև սուքը սուք է, ամոթը ամոթ է, որովհետև իրապես ամոթ է, որովհետև խնդիրները չեն լուծել, բայց պետք է լուծումներից խոսել, և նույնը ես նաև ցեղասպանության ժամանակ եմ, ցեղասպանության օրը հիշատակելու ժամանակ եմ միշտ ասում իմ ուսանողներին, իմ ընկերներին, որ այո, պետք է մենք զոհերին հիշենք, հարգանքի տուրք մատուցենք, բայց ամեն ինչ անենք, որ ապագայում դա չկրկնվի, հիմա պետք է ամեն ինչ անենք, որ մեր շինարարությունը օրինակ ամուր լինի Հայաստանում, դեպի երկրաշարժը նաև դրա արդյունքը, երկրաշարժը եղել է, շատ երկրներում ա լինում, չէ, բայց ինչ ա եղել, այսինքն բավականին ուսումնասիրություններ կան, բավականին թալանած գողություններ են եղել այն ժամանակներին, որ այդ շենքերը կառուցվել են հենց սովետական միության տարիներին, և այդ շենքերը քանդվել են նաև այդ պատճառով շատ դեպքերում, և հետևաբար ապագայում ինչ պետք է անի Հայաստանի քաղաքացին, ինչպիսի շինարարություն պետք է մենք երկրում ունենանք, որտեղ բնական արհավիրք կարող լինել, բայց դու որքանով ես պաշտպանված, Հայաստանում քաղպաշտպանությունը որքանով զարգացած, այսինքն այդ ամոթը կա, բայց ես անընդհատ ուզում եմ լուծումների հարցեր բարձրացնել, լուծումներից խոսել, և հիմա այլ տնակային ավանների հարցը կա, հիմա տեսեք, ասում են Սաշիկը 30 միլիոն դոլարը հետ ա տալիս, ՊԵԿ-ի նախկին ղեկավար Արմեն Ավետիսյանը Golden Palace-ն ա վերադարձնում, սրանք բաներ են, որ գիտեք, ինձ համար նույն գծի մեջ են, այսինքն կար թալան, եղել ա տնակային ավան, հիմա չկա թալան, գողոնը հետ ա վերադարձվում, թալանը հետ ա վերադարձվում, պետք ա գնա կոնկրետ հստակ ծրագրային լուծումների, հա, որտեղ մենք տանենք բյուջե այդ գումարը կծախսենք, բայց մարդը կարա չկարողանա շոշափել, լավ այդ գումարն եկավ, ինչ եղավ, այն ինչ որ բան միտեղ ծախսվեց, կոնկրետ խնդիրներ ա պետք դնել լուծել, և ցույց տալ, որ այն նոր Հայաստանում խնդիրները ձեզ լուծվում են,
Եվ ես նաև առաջարկել եմ վարչապետի պաշտոնակատարին ու եթերի ընթացքում, որ այս հարցը կարևոր է, այսինքն զինված ուժերում այդ գումարը ծախսելը կարևոր է, բայց այս հարցն էլ է կարևոր։ Վսայլ նայենք։ Այսինքն ինչ է առաջարկում ձեր կուսակցությունը կոնկրետ Աղետի գոտու համար։ Մեր կուսակցությունը նախև առաջ նաև գնահատել է, որ ամոթ է այսօր նորանկախ Հայաստանի համար ամենաամոթալի էջը 30 տարի անց երկրաշարժի հետևանքով անընդհատ մնացած ընտանիքների առկայությունն է, որ այդ ընտանիքները դեռևս չունեն բնակարան, եւ ինչպես նշեց պարոն Մարուկյանը, մենք տեսնում ենք այդ եկամտի աղբյուրը, որտեղից կարող է եւ անհրաժեշտ է վերակառուցել կամ նոր բնակարաններ ձեռք բերել տալ այդ ընտանիքներին կամ թերևս կառուցել նորը, եթե չկա համապատասխանը։ Այսինքն այդ հնարավորությունը մենք այսօր տեսնում ենք, մենք գնահատում ենք, որ դա հնարավոր է անել։ Եվ նաև մենք ունենք Գյումրիի տվյալ պարագայում Գյումրիի վերականգնողական ծրագրի հետ կապված առաջարկներ, որոնք քաղաքը իրականում կդարձնեն արդեն նոր վերածնված Գյումրի, որովհետև ես գիտեմ, որ այդ մասին շատ է խոսացվել, բայց կյանքը ցույց է տալիս, որ 30 տարի անց դա իրականություն չի դարձել։ Եվ մենք շատ վճռական ենք, շատ տրամադրված, որ ունենալու ենք առաջարկներ աղետի գոտի հասկացությունը վերացնելու եւ վերջնականապես ազատվելու այդ ամոթալի էջից։ Գոնե դուք ավելի լավ գիտեք այստեղ աղքատության իրական տոկոսը ինչպիսին է։ Շատ բարձր է, ցավոք սրտի։ Աղետի ուղիղ հետևանք։ Ցավոք սրտի, շատ բարձր է, եւ Շիրակի մարզը շարունակում է այդ առումով լինել առաջատար, եւ 16 թվականի համեմատ, երբ որ 42% է Շիրակի մարզի աղքատության տոկոսը, 17 թվականի համար 44% է հաշվարկվել։ Սա իսկապես անթույլատրելի է, շարունակաբար այս թվերը վիճակագրական են հնչում շատերի համար, մեզ համար այլևս սա վիճակագրություն չէ, սա ճակատագրեր են, եւ մենք պետք է հետամուտ լինենք այստեղ խնդիրներ լուծման եւ անթույլատրելի է սրա շարունակությունը։ Երբ որ խոսում ենք շենքերի մասին, շեշտեցինք, որ սեյսմակայուն շենքեր պետք է կառուցի, գիտեք, իրականում նորակառույց շենքերի սեյսմակայուն գնահատելը եւ համապատասխան ձեւով կառուցելը կարող է եւ այսօր ավելի թանկ է, բայց ես գտնում եմ, որ անհրաժեշտ է, եւ այն չարժե կյանք ավելի թանկ է, եւ կյանքի գին է այդ շենքերի այնպիսի կառուցումը, հասկանալով, որ մենք նաեւ երկրաշարժի գոտում ենք գտնվում, այո, որտեղ որ դա հավանական է, սա անհրաժեշտ է, եւ նախաձեռնությունները, որոնք մենք անում ենք նաեւ նախարարության ժամանակ, գնահատվում են նոր կառուցներ ենք նախարարության բանով ընդհակայության կառուցում, գնահատում ենք սեսմակայունությունը եւ նոր կառուցում, սա շատ կարեւոր է, եւ մենք պետք է հասկանանք, որ մարդու կյանքից թանկ ոչինչ չկա։ Եվ անհրաժեշտ է բոլոր այն ծրագրերը, որոնց մասին որ խոսում ենք, իրողություն դարձնել։ Շատերը չգիտեն, որ Արման Աբաջանյանն նույնպես արմատներով հյուսիսից է։ Կա իմ ծնողներից, մայրս այդ կողմերից է, եւ ես հիշում եմ, թե այդ օրը ինչպիսի ապրումների, ինչպիսի զգացողությունների միջով ենք անցել, ես նոր վերիշում եի այդ ամենը, եւ իմ ծնողները ինչ մասնակցություն են ունեցել նաեւ վերականգնման աշխատանքներին, նրանք երկուսն էլ այդ օրերին աղետի գոտում էին, եւ մեզ համար դա ապրված իրականություն է։ Այսօր նաեւ նախընտրական քարոշության վերջին օրն է։ Այո։ Որ դեպքում մասնակիցների որ դեպքում մենք այլ ընտրություններ կունենայինք, կամ այլ կերպ ձևակերպեմ հարցը, եթե հեշտ հարց է, կարեմ ասել, հա, այո, մենակ լուսար Հայաստանը չէր մասնակցում այս ընտրություններին ու կարելի էր ուղղակի չմասնակցել ընտրություններին, ահա, որովհետև պարզա հեղափոխական ուժը ունի 82%, քանի տոկոս են տվել այս երկու, հա, 82%, եւ կլիներ Բարգավաճ Հայաստան, եւ կլիներ Հանրապետական Կուսակցություն։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ես որ ասում եմ, այնպես բան կա, չէ՞։ Հա, այսինքն մոս զավանջը, էլ, այսինքն եւ դրանից հետո գասա նոր տարին։ Պատկերացնում եք, մենք չենք մասնակցում, այդ դա լինում է նոր տարիա։ Ասենք, պատկերացնում եք այդ նոր տարին։ Եվ դրա համար չեր գա նոր տարի։ Ես կարծում եմ, որ Հայաստան Հայաստան Կուսակցության մասնակցությունը խառնել է շատ հաղորդեր, եւ երբ որ մտանք պայքարի մեջ որպես առանձին վերցրած կուսակցություն, ես մտածում եի, որ սա շատ կարևոր է Լուսավոր Հայաստանի համար, սա մեզ է պետք, մեր կուսակցության ճանապարհն է, մեր գաղափարները պիտի մենք իրացնենք, մեր ծրագրերը առաջ մղենք,
Բայց քանի գնաց քարոզարշավը, քանի process-ները զարգացան, ես սկսեցի հասկանալ, որ այո, սա իրապես Լուսավոր Հայաստան կուսակցության համար պատմական ժամանակաշրջան է, բոլորիս մեզ համար. Բայց քանի գնաց, ես հասկացա, որ սա ավելի շատ մեր երկրին է պետք, մեր պետությանն է պետք, քաղաքական համակարգին է պետք, Լուսավոր Հայաստան կուսակցության տեսակը քաղաքական համակարգում, եւ նաեւ ես հասկացա, որ երկրորդ տեղի մեր պայքարը, երբ որ սկզբից ինչ որ մի տեսակ լուրջ չեր ընկալվում, հիմա այն դարձել է ուղակի հրամայական, դարձել է օրվա ռեալ արդյունք, որտեղ մարդիկ են ասում, ասում ենք մարդիկ են ասում, այսինքն ուզում ենք ասենք մեր բուկլետը վերցեք, ասում են դուք երկրորդը պիտի լինեք, չենք ասում անգամ ասենք էլի, որ այնպես արեք մենք լինենք երկրորդը, դա կարևոր է, չեն թողնում այդ տեքստը ասենք, դա ո՞ր շերտն է մեր ժողովրդի, գիտեք, ես ուղղակի պետք է ասեմ, որ բոլոր շերտերից կա այդ պահանջը, որտեղ այդ պահանջը ես լսել եմ Մովսես գյուղում, որտեղ որ Ադրբեջանի նշանառուներին դու կարող ես տեսնել ուղղակի անզեն աչքով, այդ պահանջը ես լսել եմ Երևանում, Վանաձորում, Գյումրիում, հիմա մետրոյում, չգիտեմ, փողոցներում, այսինքն դա արդեն որ մենք մտածում էինք, որ մեզ ընտրում է միջին խավը առավելապես եւ մենք հենվում էինք հենց այդ շերտերի վրա, հիմա բոլորովին այլ պատկեր կա, Լուսավոր Հայաստանը սկսել է ավելի ու ավելի ընդգրկել բոլոր շերտերի, ինչի շնորհիվ, ինչն է կարծում եմ, որ երկրում տեղի ունեցած փոփոխությունները նոր ուժերի նկատմամբ, իսկ նոր ուժ որպես այդպեսին Լուսավոր Հայաստանն է հանդես գալիս հեղափոխության ուժին, այսպես զուգընթաց, չափազանց մեծ ակնկալիքներ, չափազանց մեծ սպասումներ հենց երկրորդ ուժը լինելու պատճառով, հույս ունենալով որպես հաջորդ իշխանություն տեսնել Լուսավոր Հայաստանը։ Սա այս ընտրությունները երկու կարևոր նշանակություն են ունեցել։ Ես ինքս կուսակցական չեմ եւ Լուսավոր Հայաստան կուսակցության մաս չեմ կազմում, բայց մասնակցում եմ այս թիմով, բայց չի եղել որևէ կուսակցություն Հայաստանում, որ հեղափոխության ալիքից հարվածներ չստանա, եւ թերևս Լուսավոր Հայաստանը շատ մեծ հարվածներ է ստացել, եւ շատ շատերը կարծում էին, որ վերջ Լուսավոր Հայաստանը այլևս չի կարող ոտքի կանգնել։ Այս ընտրությունները նախ կուսակցությունը վերա թողարկելու, վերա այսպես իմաստավորելու, վերագործարկելու լավ հնարավորություն է, եւ ես ուղղակի հիմա էլ ուզում եմ ուղիղ եթերում խնդրել, որպեսզի պան Մարոյանը առաջին հերթին դրա մասին մտածի։ Սպասված քաղաքական ուժ պետք է կազմակերպվել բոլոր համայնքներում, բնակավայրերում ունենալ հետևորդներ, կան այդպիսիք, եւ մարդկանց պետք է ուղղակի հասնել, մարդկանց կարիքներին պետք է քաղաքական տեսք տալ եւ դրանք կապիտալիզացնել շատ արագ, եւ երկրորդ պատահական չի այդ երկրորդ ուժ լինելու այս սպասումները եւ հայտարարությունները, դրանք մի քանի իմաստներ ունեն, եւ ես ուզում եմ դրանց մասին առավել կանգ առնել, այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել, դրանք դեռևս տևական տրանսֆորմացիաների եւ էվոլյուցիայի, այսպես էվոլյուցիոն զարգացման փուլ են ապրելու ազգային ժողովում, մեր քաղաքական կյանքում, եւ մեր լինելը, մեր ներկայությունը ազգային ժողովում որպես ընդդիմություն մեծապես պետք է պետությանը եւ այս փոփոխություններին։ Մենք ամեն ինչ անելու ենք որպես ընդդիմություն, որպեսզի այս փոփոխությունները կյանքի կոչվեն։ Եվ մեր գիտելիքներով, մեր հմտություններով կարող ենք դա ավելի լավ անել, եթե լինենք երկրորդ ուժ, որտեղ այն ուժը, որը լինելու է երրորդը մեզանից հետո, կամ այն ուժը, ում շատերը ձգտում են երկրորդ տեսնել մեզնից առաջ, հեղափոխության հետ շատ մեծ աղերսներ չունի եւ այս փոփոխությունների հետ ոչ մի կապ չունի, ավելին ինքը շարունակում է մնալ հին Հայաստանում, եւ դրանց ազգային ժողովում լինելը չունի փոփոխությունների փոփոխություններին պատասխանելու հրամայական։ Հայաստանը
խոշոր տրանսֆորմացիաների եւ խոշոր փոփոխությունների շեմին է եւ Լուսավոր Հայաստանը գալիս է այս փոփոխություններին զուգընթաց պատրաստ իր վրա մեծ բեր վերցնելու մեծ պատասխանատվություն վերցնելու եւ ես ասեմ որ այս կարճ ժամանակահատվածում ես տեսնում եմ նաեւ փորձագիտական շրջանակներում մեծ վերափոխումներ նաեւ վերլուծությունների մակարդակում Լուսավոր Հայաստանի նկատմամբ որովհետեւ եւ արտաքին քաղաքական տեսանկյունից եւ ներքաղաքական կյանքի կազմակերպման եւ պետական կառավարման տեսանկյունից այն լուծումները, այն մոտեցումները, որոնք զուսպ փամես չափված առանց պոպուլիստական այսպես բաների, հա, հրճակումների մենք գալիս ենք որպես պատասխանատու ուժ, պատասխանատու ստանձնելու պատասխանատվություն որպես անդիմություն անհրաժեշտ պահին դառնալու համար իշխանություն։ Մյուս կողմից շատերի կարծիքով իրադրությունն է ստիպել, որ Լուսավոր Հայաստան հայտնվի հենց այս ճանապարհին։ Իրականությունը այն է, որ Լուսավորը լինելով նոր քաղաքական ուժ, նաև ունի փորձառություն։ Այն իր ներկայացվածությամբ նախորդ ընտրություններից հետո մենք նաև հասցրել ենք որոշակի գործունեություն ծառայել իսկ մինչ այդ Էդմոն Մարուկյանը որպես կուսակցության նախագահ, որ տալիս է մեզ հնարավորություն ասել, որ մենք կուտակել ենք փորձ, թեպետ նոր քաղաքական ուժ ենք երիտասարդ Ավյունովլի աշխատանքով։ Քոսքի երկի ժամանակահատվածի մասին։ Այո։ Եվ ես կարծում եմ, որ այսսա գնահատվել է եւ դրա համար է այս տեսակ բացարձակ դրական աուրան եւ քաղաքացիների գիտակցված մտածված նախապատվությունը դեպի Լուսավոր Հայաստան։ Շատ հաճախ ինձ ընտանիքներ կան ասում են, մենք ընտանիքների ձայնը կիսելու ենք, կեսը Լուսավորը անցնելու, կեսը հեղափոխական ուժին։ Շատ հետաքրքիր է, այսինքն մարդիկ իրականում տեսնում են Լուսավորին եւ իր կարեւորությունը։ Նույնքան այս փոփոխություններն ու արժեքները ամրագրելու եւ հետեւաբար իսկապես շատ ճիշտ նշվեց, որ հրամայական է Լուսավորի ծանրակշիռ քաղաքական ուժ լինելը, որովհետեւ մենք իսկապես ունենք արժեքներ, որոնք պետք է կյանքի կոչվեն եւ ամրագրվեն նոր Հայաստան։ Մյուս կողմից քաղաքագետներն են նաեւ ասում, որ սխալ է, երբ քաղաքական ուժը ինքն է իր մասին հայտարարում երկրորդը լինելու մասին։ Գիտեք, ես տեսել եմ այդպիսի վերլուծություններ։ Քաղաքագետները այդ վերլուծությունը անում են առանց հաշվի առնելու այն հանգամանքը, որ Հայաստանը դա ետ հեղափոխական Հայաստանն է։ Պարզաբար օրդինար նորմալ պայմաններում բոլոր ուժերը պայքարում են առաջին տեղի համար, իսկ հեղափոխությունից հետո բոլոր ուժերը հասկանում են, որ այդ պայքարը այնքան էլ իրատեսական չի եւ դրան գումարած նաեւ հավակնության հարց կա, այսինքն եթե հեղափոխական ուժ կա, որ հեղափոխությունը արել, որքանով է ճիշտ, որ դու փորձես այդ դափնիները վերցնել։ Դա առավելագույն ռևանշիզմ է։ Հա, այսինքն դեալ պարագայում ես կարծում եմ երկրորդ տեղ է հերապոխությունից հետո։ Դա առաջին տեղն է։ Հիմա քաղաքագետների ես ասած հասկանում եմ, բայց դա դասական վիճակի հարց, ուզում եմ ասեմ կլասիկ վիճակի։ Կլասիկ բան չէ։ Դա դասական վիճակի հարց է, այսինքն դասական վիճակում այո, բոլոր ուժերը այո քաղաքագիտորեն ճիշտ է, դասական է, այսուհետև զգուշով տեղ որ չէ։ Դա գիտեք կլասիկ նորմալ բան է, դա ես բացի այն որ բրենդը դարձել, ասենք հեղինակային յոնքը գրանցել, բայց իմը չի, ես չեմ ասել, ես 50-50 պետք է գրանցել։ Ամեն դեպքում ինչ եմ ուզում ասել, որ քաղաքագետները ես տեսնում որ արդյունքը 50-50 հա վերլուծություն են անում, վերլուծություն անում, որ մեծ հաշվով չի տեղավորվում այսօրվա իրողությունների մեջ, իսկ իրողությունը տեղն է եղել հեղափոխություն։ Հիմա հարցը իշխանության ակնհայտորեն է լուծված, երեկվա Գելափի զեկույցն էլ դրա մասին խոսեց։ Ովքեր են մյուսները, ովքեր են այն մյուս 33% պատգամավորները։ Ընտրությունը հենց այդ մյուսների ընտրությունն է։ Սա չի եղել հեղափոխական թիմի ընտրություն։ Սա եղել է այն օրենքով սահմանված 30%-ի ընտրությունը, որի հաշվարկները մենք ենք իրականում խառնել, ու որևէ մեկը չէր կարող պատկերացնել, որ այս կարճ ժամանակահատվածում Լուսավորը այդքան մեծ կարող է փոփոխել մարդկանց դրամատրությունները, նույն փորձագետները ընդհանրապես իրենց հաշիվներում։ Մի նոր բան նկատեմ, հա, այդ փոփոխությունը դուք ձեր աշխատանքով եք արել քարոշչական, թե հետ հեղափոխական իներցիայում կարելի է փնտրել դա։ Ես երկու բան կարող եմ առանձնացնել։ Այն աշխատանքը, որ Էդմոն Մարուկյանն արել է միայնակ 2012 թվականից մինչև 2017 թվականը, այն աշխատանքը, որ արել է թիմը 2017 թվականից ելքի շրջանակներում, դրանից առաջ որպես կուսակցություն 2015 թվականին ստեղծված կուսակցություն, այն ամբողջ
ակտիվությունը, այն ամբողջ գործնեությունը, որ տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակում մասնակցային ուժը եղել, հավակնություններ, մեծ ամբիցիաներ է ունեցել, դրա շուրջ մեծ հնչեղություն է եղել, զարգացումներ են եղել, եւ նաեւ իհարկե հետհեղափոխական իներցիան, այսինքն մարդիկ տեսել են, թե ով ով է, նրանք ովքեր որ հեղափոխական դափնիներ են արագ այսպես իրենց գլխին փորձել դնել, մենք տեսել ենք նրանց նաև գործնեությունը, եւ քանիցի ժամանակ արդեն մարդիկ շատ լավ հասկանում են, օրերով գիտեն ով ինչ է արել, ով ինչպես է քվյարկել ապրիլի 17-ին, ով ինչպես է իրեն դրսևորել հոկտեմբերի 2-ին, մեծ-մեծ խոսելուց առաջ, հուշագրեր ստորագրելուց առաջ, մտածեք, որ մեր ժողովուրդը շատ ավելի հասուն ու քաղաքականացված է, քան կարող եք դուք ենթադրել ու մտածել, եւ ուստի այստեղ մեծ համալիր հանգամանք եւ ֆակտորներ են աշխատել։ Առաջին տպավորությամբ այդ սև քարոշցության սլակները աշխատում էին միայն ՀՀԿ իմ քայլի միջև, բայց լավ դիտարկելով ձեզ էլ բավականին լուրջ չափաբաժին է հասել այդ սև քարոշցություն ասածից, ինչու եք վաստակել այդ բանը, ինչի շնորհիվ։ Բնականաբար որ այն ուժը, որ խառնում է խաղակարտերը, այն ուժը, որը որ գնալով հզորանում է եւ կոնկրետ հստակ լուրջ դերակատարում է սկսում ունենալ եւ ունենալու է, դառնում է թիրախ։ Եվ մենք թիրախավորված ենք, եւ այսպես կոչված նոր ուժեր կան ստեղծված, որոնք որ Facebook-յան գովազներով, տարատեսակ նյութերով հակակարոզ են իրականացնում մեր նկատմամբ։ Այնպես որ դեռ ակցիա չեն ստեղծել։ Հայ, նաեւ հին ուժերի, որովհետեւ մարդիկ կան ասում կներեք, երի, բայց դուք ով եք։ Չեք ամենատարական հարցը, դուք ով եք։ Այսինքն, տեսեք, մենք նոր ենք ստեղծվել, մենք մեր չափն ու դերը գիտենք, այսինքն մենք գիտենք, որ կան քաղաքական դերակատարներ, որ գործող քաղաքական միավորներ են, ունեն էլեկտորատ, ունեն ընտրողներ, եւ երբեւե անհարգալից որևէ վերաբերմունք ոչ մեր ռետորաբանությամբ, ոչ մեր վարքու բարքով ցույց չենք տվել, հասկանալով որ եթե դու այդ մարդուն ինչ որ կերպ վիրավորում ես, դու իրավես նրա հետևը կանգնած նաեւ հազարավոր մարդ կանց, ովքեր աջակցում են նրան, հիմա ինչ որ մարդիկ ինչ որ ուժեր ասենք ամեն օր ցեխ են շպրտում մեր վրա, մտածելով որ 10 հոգի ունեն իրենց, հա, մտածելով որ դա ասենք հիմա էսա ազդելու է, եւ ձեզ վերագրելով ծպտյալ հովանավոր, հա, ծպտյալ, բացահայտ, չբացահայտ, չգիտեմ ինչ ասես, տեսել ենք այսօրին, ես դրա համար մեր համակիրներին, մեր հետևորդներին նաև երեկվա իմ ուղիղ եթերի միջոցով կոչ արեցի, հորդորեցի, որ ընդհանրապես չմտավ, որտեղ գրում են, ասում են, բա այս sense բան են ասում, կարողա հերքենք, բա sense բան են ասում, կարողա հերքենք, բա պատկերացնում եք, եթե մենք սկսենք ինչ մեր մասին տարածող լուրերը հերքել ամեն օր, մենք կզբաղվենք հերքմամբ, այսինքն մենք մեր քաղաքական գործունեությունը կնվիրվի հերքմանը, բայց մենք ունենք առաքելություն, նպատակներ, գաղափարներ, այդ գաղափարները թողանք շրջանառության մեջ դնելը, թողանք այդ ընկնենք ինչ որ մարդկանց անընդհատ 12 թվականից ես ապացուցում եմ, որ ես բան եմ, ինձ ընտրելա Վանաձորում ժողովուրդը, հիմա դա գիտեն Վանաձորում, դա գիտեն այստեղ, դա գիտեն այնտեղ, բայց որ մարդիկ երբ որ մի բանը չեն կարողացել անել, նրանք միշտ դրա տակ փորձում են փնտրել ինչ որ մագիաներ, ինչ որ տենց սև մութ, ինչ որ կախարդական բաներ, ինչ որ գերհզոր ուժեր, որոնք որ, այսինքն մարդ որ ինչ որ բան չի կարողանում անել, ինքը մտածում է որ դա անհնար է, բայց չի մտածում որ այդ ինքը չի կարողանում անել, ինքը չի կարողանում անել, ուրիշները կարող կան, եթե թույլ տաք ես ավելացնեմ, անկեղծ ես մասնակցում եի մի քանի մարզերում, բնակավայրերում այդ քարոզ արշավին, եւ կողքից մեկ էլ զանգով իմանում էի, որ ինչ որ մարդ ինչ որ բան է խոսել լուսավորի մասին, ինքը չէինք հասցնում նույնիսկ իմանալ դրա մասին, որտեվ այն տիրույթը, որտեղ քննարկում են դրանք իրական կյանքի հետ, իրական Հայաստանի հետ կապ չունի, այդ նույն հանրապետականները չեն կարող իրենց բնակավայրից, իրենց տնից դուրս գալ, նույնիսկ խոսել այն, ինչ իրենք հերոստատեսություններով եւ իրենց ուղիղ եթերներով իրենց տանը ծպտված ու թաքնված խոսում են, մենք գնացել ենք մարդկանց առաջ պարզ ճակատով կանգնել, խոսել ենք ու չենք էլ իմացել այդ շատ ու շատ հայտարարություններ ու սև PR-ի ու հարցազրույցների մասին, չենք էլ հասցրել արձագանքել դրանց, այդ դուք էստեղ եղել եք նստած, ինֆորմացիան ձեզ եկել հասել է, մենք աշխատել ենք մարդկանց հետ եւ մենք մարդկանց ուղիղ նրանց խոսքն ենք լսել, նրանց սպասումներին ենք փորձել արձագանքել,
Եվ այդ սպասումները, այո, ինչպես նշվեց, լավ, բայց գոնե հասկացել եք ինչն է խփել ձեր վարկանիշին, ինչն է օգնել։ Իրականությունը Facebook-յան Հայաստանից շատ դուրս է։ Ես դա ասում եմ պարբերաբար, ես դա ասում եմ Վանաձորի ընտրությունների ժամանակ, ես դա այսօր տեսնում եմ նորից փողոցներում ու համոզվում, որ ես ճիշտ եմ, որովհետև այդ հակակարողչությունն է, սևացները միայն այնտեղ աշխատում, այդ մարդիկ անգամ ձեր դեմքին նայելով նման բաներ չեն կարող արտաբերել։ Եվ այլ չեմ խոսում մարդկանց այն դրական էմոցիոնալ աուրան, որ տեսնում են, երբ որ մեզ փողոցում տեսնում են իրենց հետ հարաբերվելիս, եւ նրանք հստակ տարբերում են քաղաքական գործիչներին, նրանք անցած ուղին գնահատում են, եւ ես իմ հույսը եւ միշտ եղել է մարդիկ, միշտ եղել եմ ես ինքս, իմ ընկերները, եւ դա շարունակում է լինել այդպես, եւ դա հաջողությունն է։ Եվ ես կարծում եմ, որ շատ ճիշտ նշվեց, որ այն մարդիկ, ովքեր հաջողության չեն հասել իրենց սեփական ջանքի աշխատանքի շնորհիվ, կարող են խոսել ամեն ինչ վերագրել ուրիշների, որովհետեւ պետք է հասկանալ, որ ամեն բան անողը դու ես և քո ջանքերից է կախված։ Եվ մեր թիմը ամեն մեկը իր տեղում դա ապացուցել է, և հետևաբար մեր միասնությունը և մեր համոզմունքը դրանում այնքան մեծ է, որ դա տարածվում է, դավարակում է մարդկանց, և նրանք էլ փոխադարձ իրենց էներգետիկայով մեզ ամեն օր փողոցում ցույց են տալիս, որ իրենք գիտեն, տարբերել են, տեսել են, վստահում են և պատրաստ են մեզ աջակցելու։ Այնպես որ մենք իրապես ժամանակ էլ չունենք նման շատ փոքր բաներով զբաղվելու, որ անհրաժեշտ չէ, կարիք չկա, և ավելին խլում է այն էներգիան, որը մենք կարող ենք ներդնել մեր պետության զարգացման գործում։ Ասացիս նպատակը նաև այն էր, որ սևերն ու սպիտակները ձեզ ինչ-որտեղ խաղից դուրս էին թողում։ Գիտեք, էլի հետ գամ պան Բաբաջանյանի ասացին, շատ լրագրողներին ինձ ասել, որ այդ տպավորություն կա, որ դուք չկաք, դուք գոյություն չունեք, հա, ոնց որ թե բան։ Ասեմ, ինչի՞ց այդ տպավորությունը, ասում, դե իրանք իսկ վիճում են։ Գոյություն ունեք, բայց ոչ գլխավոր խաղացողներ։ Չէ, բայց ի՞նչն է հարցը։ Ո՞վ է գլխավոր խաղացողը, բարերի տակ մնացած հանրապետականը։ Այսինքն, տեսեք, հանրապետականը արտախորհրդանական ուժ է, մի օրից 24 ժամ ա մնացել, որ իրանք լինեն արտա խորհրդանական ուժ 57%-անից ուժից, ինչքան է 57, հիմա քանի որ դուք էլի, այսինքն այստեղ մեդիան, մեդիա փորձագետները, էքսպերտները հետևել են իրադարձություններին այդ մակարդակում, նրանք տարվել են դրանով, այսինքն ասում է, չի ո՞ր Պետրոսի մոտ է հյուր, ասում է, առավոտ արտանուկ դենք ՀԿ-ն ինչ ասել, իմ քայլին, հետո իմ քայլին ինչ ասեց ՀԿ-ին, իսկ մյուսները չկան, ասում է, իսկ մյուսները օրինակ կոնկրետ մենք, ասենք, քարոզարշավը սել ենք Ագարակ քաղաքից, երբ որ Հայաստանի վերջին շենքն է կանգնած այնտեղ ու շալալա գնում է շենքի հետևից, հետո Արաքս գետն է, հա, մենք դա էլ ենք քարոզարշավ մարդկանց հետ շփվելու մեծագերի ներկայացնելու, ինչ որ ասենք, մեկը լայվա մտե քրֆելա մեկին, հետո այն մեկը իր լայվով ասում է, բնականաբար չենք նայել այդ բնակավայրում 10 մարդը, 20 մարդը, թե ես այս նյարդը բերվում եմ ինչու՞ համար, որ հասկանամ իրականությունը որն է այստեղ եւ այդ իրականության մեջ դուք որտեղ եք։ Լուսավոր Հայաստանում իսկ իրականությունը ես կարծում եմ երկրորդն ենք, և դա ավելի ու ավելի հաստատվում է։ Մենք խնդիր դրեցինք առաջին օրից այդ հավակնությունը ամրացնել մարդկանց գիտակցության մեջ, և մենք այսօր մեր քարոշության մեջ մեզ էին մարդիկ մոտենում, որ դուք երկրորդն եք, դուք երկրորդն եք, դուք երկրորդն եք, ու դա դառնում է արդեն մի իրողություն, և ես համոզում ունեմ, որ 24 ժամից կունենանք հենց այդ իրականությունը, և դա նոր Հայաստանի հրամայականն է, նոր Հայաստանի քվեարկությունը, նոր Հայաստանի խորհրդարանը նոր կլինի, եթե լուսավոր Հայաստանը լինի երկրորդը։ Ես մի քանի անգամ ելույթներումս ասել եմ, մենք պիտի որոշենք, սա կլինի հին Հայաստանի վերջին, թե նոր Հայաստանի առաջին խորհրդարանը։ Մեր քաղաքացիները կարող են այս ընտրությամբ ցույց տալ, թե իներցիան որքան տեղ ունի հետեղափոխական Հայաստանում։ Մենք պիտի մոռանանք իներցիան, դրանով փակելով նաև անցյալի էջը, անցյալի հետ կապ ունեցող էջերը, ուժերը, գործիչներին, և առաջ պիտի անցնենք։ Առաջ անցնելու ընդունակ, խիզախություն, համարձակություն, անխոցելիություն, անբասիրություն, գիտելիք, փորձ ունենք մենք, հանձնառություն։ Ինչ է պետք նոր Հայաստանին։ Օր ու գիշեր աշխատանք, մենք հասկանում ենք, թե ինչ տիտանական աշխատանք է մեզ սպասվում, դուք չեք պատկերացնի այդ համոզումը, այդ խնդիրների ծանրության աստիճանը, որ մենք ենք գիտակցում, և դուք հասկանում եք, որ իշխող թիմը
մեծ փորձառության պակաս ունի եւ մենք պիտի կարողանանք նաեւ մեր կեցվածքով, մեր դիրքորոշմամբ որքան աշխատանք ունենք այդ ճակատում անելու եւ գործելու սա իսկապես շատ բարի մեր խնդիրը այստեղ անձամբ իմ խնդիրը ասենք ձեր օգնությամբ որևէ մեկի հասցեին հակակարոս չանել է բայց ես հետևում էի հանրայինի բանավեճին որտեղ ինձ համար մի նոր բացահայտում արեց իհարկե ես այդ մասին մտածել էի բայց չէի երբեք մտածել որ 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին ելքի ճանապարհին կանգնած է եղել Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կհիմնավորեք մի երկու փաստարկ։ Գիտեք, ես եթերում դա հիմնավորել եմ եւ հիմա այստեղ էլ կհիմնավորեմ։ Ուրեմն, երբ որ ստեղծվեց ելք դաշինքը, պարոն Ծառուկյանը քաղաքականության էջը փակել էր եւ կարողակի Բարգավաճ Հայաստան եւ այլ ղեկավարներով, այլ մարդկանցով ցակուցրիվ շատերն արդեն հանրապետական էին մտել։ Եվ ակնհայտ էր, որ եթե նա չվերադառնար իր ռեսուրսներով եւ նաեւ իր հնարավորություններով կապված իր ռեյտինգի հետ, այն ժամանակ ռեյտինգը այլ էր։ Ելքդաշինքը միանշանակորեն զբաղեցնելու էր երկրորդ հորիզոնականը ՀԿ-ից հետո։ Այդքան փող բաժանելուց չգիտեմ ինչերից հետո, բայց նրա վերադարձը ետ մղեց Ելքդաշինքին, որտեղ իրենց հրետորաբանությունը դիմադիր էր։ Եվ մենք շատ մեծ դժվարություն ունենք ասելու, որ նայեք կանցած ճանապարհը, նայեք հիմա, նայեք հետո, նայեք մեզ, մենք միավորվել ենք ընդդեմ հանրապետականների, ընդդեմ այս քաղաքական համակարգի, միավորվել ենք հանուն Հայաստանի, Հայաստանի ազգային շահերի առաջ մղելու համար, բայց դա չաշխատեց։ Մենք տնետում, գյուղ կարոզարշավարեցինք։ Եվ արտահերթ չէր, օրերը երկար էին, այսպես չէր, հա՞։ Ուղղակի հալ չկար մեր վրա, բայց ընկանք երկրորդ տեղ, ինչու, որովհետև էլ հիմա մարդկանց տարան տարբեր մեթոդներով, տարբեր քաղաքացիությամբ, բարեգործությունով, եւ ես այդ օրինակը բերեցի ուղղակի առանց որևէ, գիտեք, բանի, այսինքն ես ասացի պատմականորեն, եկեք նայենք, որ թվականից կաք դուք միշտ երկրորդ տեղն եք զբաղեցրել, փակել էիք էջը, գնացել էիք, Եվ հետո վերադարձավ, այսինքն ձեր վերադարձը ըստեղյան կանխարգելեց ելքի իշխանության գալը։ Դե եթե մենք երկրորդ տեղն ենք գնում, մենք իշխանության 50%-ի տեղն ենք դառնալու, մոտավորապես այսպես ասեմ։ Եվ հենց այդ ժամանակ հնարավոր էր այլ process-ները գնալ, այսինքն հեղափոխությունը կարելի շուտ լինել։ Հա, հեղափոխությունը կարելի ավելի շուտ լինել եւ խորհրդարանում լինել։ Ոչ թե այսպես ինչպես որ եղավ։ Բայց չեղավ դա։ Այսինքն ես դա հիմնավորեցի եթերում եւ որևէ մեկը չվիճարկեց այդ փաստարկը եւ ինչեւ այսօր էլ չվիճարկել։ Եվ որևէ մեկը չի էլ կարող վիճարկել այդ փաստարկը։ Եվ ես ինչու եմ դա ասում, որ մենք շանս ունենք չկրկնելու դա։ Բայց այսօր դուք նույն մրցակցության պայմաններում։ Եթե թույլ տաք ես շարունակեմ, պարոն Մարկյան։ 2007 թվականից Բարգավաճ Հայաստանը մասնակցում է խորհրդարանական ընտրություններին եւ ինչպես ֆիքսվեց, երկրորդ տեղն է եղել։ Նրանք եղել են եւ իշխանության մաս, եւ ընդդիմության։ Որն է եղել քաղաքական շահը հայ ընտրողի Բարգավաճի ազգային ժողովում գտնվելու։ Դուք երբ պատասխանակ այդ հարցին։ Հեղափոխությունը երկրում տեղի ունեցած վերջին հենց դրա արդյունքն է, որ ամեն անգամ նրանք մասնակցել են ընդդիմության դիրքերից, խժռել են ըստեյության, ընդդիմության ձայները, որտեղ ունեցել են պետական հովանավորություն, մեկ Քոչարյանի, հետո Սերժ Սարգսյանի որպես բուֆեր օգտագործել իրենց, վերցնել ընդդիմության տրամադրությունները, տանել ազգային ժողով եւ դառնալ իշխանության մաս կամ ֆսեվդո ընդդիմադիր, այլ ընտրանք վախենալ ընդդիմություն անունը շրջանառել եւ այսպես ապականել, այլասերել քաղաքական։ Ես ուրիշ բան հիշեցնեմ, այդքանից հետո ինչ եղավ Սերժ Սարգսյանի 3-րդ ժամկետի հետ կապված բոլոր կուլիսներում նրանք ասում էին, որ բացառվում է, որ մենք կոմ քվիարկենք։ Եվ եկավ վերջին պահին հայտարարեցին, որ ազատ են թողնում խմբակցությանը, եւ բնականաբար դա նշանակում էր, որ պետքա կոմ քվիարկենք, եւ քվիարկեցին կոմ։ Եվ ինչպես ասես պարոն Բաբաջանյան, որ մամարտի քիչում են այդ ամեն ինչ։ Եվ ավելին, դրանք քվիարկեցին կոմ այն ժամանակ, երբ նույնիսկ կոալիցիայի մաս չէին կազմանում։ Շարունակում էին այդքան մեծ ներկայությամբ լինել
ընդդիմություն եւ ընդդիմությանը վերապահված ազգային ժողովի փոխնախագահի պաշտոններին վերցրել, հանձնաժողովի նախագաների պաշտոններն էին զբաղեցնում եւ քվեարկում էին Սերսարքսյանի նախագահության օկտին։ Առանց վիրավորելու, առանց որևէ անուն անվանարկելու եւ այլն եւ այլն։ Սա այն իրականությունն է, որը եղել է։ Եվ մենք կարող ենք ցալել այս էջը թե ոչ։ Կարող ենք իրերը իրենց անուններով կոչել թե ոչ։ Արդյունք քաղաքական ո՞րն է եղել, այն արդյունքը, որ Բարգավաճ Հայաստանը ստեղծել է Հայաստանում իր ներկայությամբ ազգային ժողովում, եւ հիմա նրանց հավակնությունները ես չեմ հասկանում։ Իհարկե հասկանում եմ, որ իշխանությունը պետք է Բարգավաճ Հայաստանը ազգային ժողովում, որտեվ ունենալ այդպիսի խոցելի ինդիմություն, ունենալ այդպիսի քրեական տարեր, իսկ դուք գիտեք ովքեր են մասնակցում այդ ֆրակցիայում, անուններ կարող եմ նշել, գուցե դրա անհրաժեշտությունը չկա, որտեվ մի քանի ժամից լրության օրն է, գրպանում այդպիսի ինդիմություն պահել եւ ցանկացած այսպես որոշման համար մի զանգով ստանալ մի ամբողջ խմբակցության բան համաձայնություն, սա է։ Դե սոց արձումներում ձեր միակ մրցակիցը առաջին այդ կուսակցությունն է նշում։ Իմ միակ անհանգստությունը, որ ես ունեմ այդ դիրքավորման հետ կապված, դա քաղաքացիների пассивությունն է, մասնակցության, որովհետև մեր ընտրողը գիտակից մտածված շատ լավ այս ամենը վերլուծած ընտրող է, եւ ես համոզված եմ, որ նրանց ակտիվ մասնակցության արդյունքում երկրորդ տեղը լուսավորին երաշխավորված է, եւ դրա համար ես ամեն ուր, որ գնացել եմ, տեսնելով նաեւ այդ ջերմությունն ու համակրանքը լուսավորի նկատմամբ, ուղղակի կոչ եմ արել անպայման գնալ ընտրության, որովհետև ամեն մեկը մտածում է թե ես չգնամ, ոչինչ, մնացածը գնում են, նույնը լինելու, ասեմ, դուք համոզված ասում եք, դուք անցած եք, դուք երկրորդն եք։ Միակ անհանգստությունս դա է, որ անպայման գնան այդ օրը ընտրության եւ իրենց քվեարկությամբ ամրագրեն լուսավորի արժանի ծառակշիռ տեղը, սա է ամենակարևորը այսօր։ Այսօր տեղի է ունեցել մի բան, որը չեմ կարծում, թե ազդեցություն չունենա քաղաքական այս մտնոլորտի վրա, դա Ռոբերտ Քոչարյանի կալանքի որոշումը վերահաստատել եւ կալանքը իրագործվել է արդեն։ Ինչ ազդեցություն է ենթադրում։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ այն ինչ տեղի ունեցել այսօր, շատ ավելի վաղ կարող էր տեղի ունենալ, որպեսի շահարկումներ չլինեին, որ սա ուղիղ կապ ունի ընտրությունների հետ։ Սա եւս մտահոգություններից մեկն է, որ կարող են փորձել նույն ընդդիմախոսները, Քոչարյանի կողմնակիցները, քաղաքական որոշ շրջանակներ, նաև միջազգային այսպես ուշադրություն բերել այդ հանգամանքի վրա։ Անպայման ունենալու է ազդեցություն ընտրական գործընթացի վրա, գազդի հավանաբար նաև ընդհանուր տրամադրությունների վրա։ Մենք հասկանում ենք, որ վերջին շրջանում կապված որոշ այսպես բաց թողումների հրետորաբանության հետ կապված իշխող թիմը որոշ կորուստներ էր ունենում, եւ սա եւս կարող է միջոց լինել վերագտնելու այդ կորուստները, հետ բերելու ձայները, եւ դա գուցե աքսիոմա է, հենց այդպես էլ կլինի։ Ավելի խորը process-ներ են մեզ սպասվում, եւ կարծում եմ, որ Քոչարյանը այդ գործընթացների մի փոքր ուղակի օղակն է։ Մենք շատ ավելի լայն պետք է դիտարկենք հնարավոր զարգացումները, եւ մարտի 1-ի, եւ առանձին Քոչարյանի հետ կապված, որտեղ ինչպես գիտեք, Քոչարյանի հետ կապված նոր գործեր կան, քրեական, կապված նաեւ ապօրինի հարստացման եւ ունեցվածքի հետ, եւ այլ դիպվածներ են նաև շրջանառվում։ Համալիր պետք է մոտենալ, եւ կարծում եմ, որ մեզ որպես նաև ապագա մասնակից ուժ ազգային ժողովում այդ իմաստով մեծ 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 աշխատանք է սպասում։ Դատարանի այս որոշմամբ կարելի է համարել, որ մարտի 1-ի գործը իրավական հուն է վերադառնում նորից։ Գիտեք, ես լինելով իրավաբան չեմ կարող առանց որոշմանը ցանոթանալ որևէ բան ասել, որովհետև իրապես շատ բարդ հարց է քննարկվում Անձեռն Մխելյության ինստիտուտի եւ դրա գործելու, դրա չգործելու, որ հանգամանքներում կարող է գործել, որ հանգամանքներում չի կարող գործել։ Բայց ես պիսում եմ պարոն Բաբաջանյանի մտահոգությունը, որ տեսեք,
իշխանությունը քննադատվել է վերջին ամիսներին մի շատ կարևոր բանի համար, որ Սաշիկին բռնեցիք, թողեցիք, չգիտեմ ում բռնեցիք, թողեցիք, գրավով թողեցիք, ես արեցիք, են արեցիք, պարզա որ մի կողմից դատական իշխանությունը անկախ պետք է լինի եւ Երևան անկախ եւ մարդկանց ընկալումների մեջ լինի անկախ, բայց կարող է մարդկանց ընկալումների մեջ այն անկախ չի, մարդիկ ասում են, այն չի են բաստում, բռնեք դրան, դա ով է դատավորում, ով որոշի, բան այսպեսի բան է, որը որ ընդդեմ իրավական պետություն կառուցման ընկալումներ են սրանք, եւ եթե պետք է գնար այս կալանորման գործընթացը, կարծում եմ կարելի է չհասցնել այս փուլին, որովհետեւ այն ըստեյության իշխանության դիրքը ավելի է լավացնում։ Ինչ վերաբերում է գործին, ես որևէ բան չեմ կարող ասել, որովհետեւ վաղը մյուս օրը նաեւ բնականաբար մենք խորհրդանում ենք լինելու եւ համապատասխան հանձնաժողովներ են գործելու, եւ ես կարծում եմ, որ մինչեւ ես չծանոթանամ որևէ բանի, չեմ կարող դիրքորոշում արտահայտել, ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանը ունի մեծ պատասխանատվություն 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի հետ կապված, բայց քրական արտահայտությունը դա մեղքի անատականացման սկզբունքով գործող ինստիտուտ է, եւ ես չգիտեմ ինչ ապացույցներ կան, եւ նույնիսկ Քոչարյանի դեպքում մենք չենք պատրաստվում պոպուլիստական ասել, այսինքն հայտարարություններ հնչեցնել, քննեն հասկանանք, այսինքն ակնհայտ է, որ թիվ 1, ասենք, պատասխանատուն մարտի 1-ի դեպքերի Ռոբերտ Քոչարյանն է, իր իշխանությունն է, այդ օրերի եղած իշխանությունն է, միանշանակ։ Այստեղ երկրորդ կարծիք չկա։ Բայց սա մենք ասել ենք միշտ քաղաքական հատվածով, իսկ քրեական գործի, քննվող գործերի հիմա բազմաթիվ գործեր են քննվում։ Չգիտեմ, սեփականության հետ կապված, կոռուպցիայի հետ կապված տարբեր հոլիկներ գնացին, որ նույն այդ Golden Palace-ի հետ կապված բան կար, որ ինքը կապումների հետ կապված։ Այլ այսինքն վերադարձվել է արդեն։ Հիմա պետք է հասկանան, թե Golden Palace-ը վերադարձվել է, բա չգիտեմ, Քոչարյանն ինչն է վերադարձնում կամ Կոնգրես հյուրանոցի հետ կապված ազգայնատնության ծառայությունը հայտարարություն է տարածել, համալիր հարցեր են, որոնք այսինքն ուսումնասիրության կարիք ունեն, եւ մեզ սա եւս դարձնում է ավելի կարեւոր ազգային ժողովում քննարկելու, հասկանալու այս ամբողջ շերտերը։ Գախնալսման երկրորդ չափաբաժինը հրապարակելը կապ ուներ այս որոշման վրա ազդելու հետ, ինչ է կարծում։ Գիտեք, առաջին գախնալսումը որ հրապարակվեց եւ ընդհանրապես Ռոբերտ Քոչարյանի խոսելը, դա բերեց նրան, որ իշխանությունը 82% ձայն տարավ, որտեվ կար անկալում, որ այ պետք է այս սրանց դեմ գնալ ընտրել իշխանությանը, չնայած նաեւ եղավ հայտարարություն, որ տվեք մեզ մանդատ, որ ցրենք խորհրդարանը։ Դրա համար մենք ասացինք, որևէ խնդիր չկա։ Հիմա էլ կոգնի է։ Որևէ խնդիր չկա։ Հիմա չկա նման ռետորաբանություն, բայց կրկնում եմ, կար պահանջ, ժողովրդական պահանջ, որ մարդկանց կալանավորվեք, ինչի եք թողնում։ Եվ այդ պահանջը այսօր բավարարվել է մստեյության, եւ այդ պահանջի բավարարումը բնականաբար կբերի նոր աջակցություն։ Եվ այս առումով ես կարծում եմ, դեռ որևէ բան չեմ ասել, ամբողջ օրը եղել եմ ճանապարհներին, որևէ բան չեմ ասել, հետևել, ուղղակի տեսել եմ, բոլորի գլխացել, որ մարդիկ մեզ հարցնում էին, երբ են կալանավորելու, երբ են կալանավորելու, երբ են պահանջելու Քոչարյանի, այսինքն սա իրապես պահանջ էր, եւ ես կարծում եմ, որ այն ինչ տեղի է ունեցել, բացի իրավական շերտերից ուներ հանրային սպասում։ Քանի որ մարտի 1-ի գործի այդ սեգմենտում են կապված Ռոբերտ Քոչարյանի կալանավորման հետ, Դավիթ Շահնազարյանի շրջադարձը մարտի 1-ի գործով 180 աստիճանով, հասկացել եք ինչ է։ Ես կարող եմ պատասխանել, վստահ եմ, որ մյուսներից ավելի գիտեմ Դավիթ Շահնազարյանին, որտեղ նրա հետ ճանապարհ եմ անցել։ Կարծում եմ Դավիթ Շահնազարյանի ընդհանրապես մոտիվացիան հանրապետական ցուցակում գտնվելու, հայտնվելու անձնական հարց է, նա եւ Նիկոլ Փաշինյանը երբեք այսպես չեն առանձնացել լավ հարաբերություններով, եւ նա ուղղակի անձնական վրեժխնդրության հարց է, ես շատ ընդհանրապես չեմ անդրադարձել այս հարցին, բայց վստահ եմ, որտեղ առիթ եմ ունեցել նաեւ մի քաղաքական պրոցեսի մասնակցել, որտեղ ինձ առաջարկվել է բանակցել Նիկոլ Փաշինյանի հետ, ես առաջարկել եմ Նիկոլ Փաշինյանին մասնակցել այդ գործընթացում, Նիկոլ Փաշինյանը իմանալով, որ Դավիթ Շահնազարյանը այնտեղ կա, ինձ կտրուկ ասել է, որ որևէ պրոյեկտում, որտեղ Դավիթ Շահնազարյանը կա, ինքը չի ուզում մասնակցել, ու ինձ համար անհայտ է եղել նրա այդ կեցվածքը, հիմա հասկանում եմ
որ դա թերևս ավելի խորքային պատճառներ է ունեցել, իսկ ես խոսում եմ 2006 թվականի մի գործընթացի մասին, երբ քաղաքական ամայի այսպես պայմաններում մենք որոշել էինք այսպես ես նորեի վերադարձել Միացյալ Նահանգներից եւ ակտիվ այսպես ակտիվություն էինք ուզում ընտրություններից առաջ հանդես բերել եւ դա էր երկու քաղաքական գործիչների այսպես իրար նկատմամբ անտագոնիզմը եւ այլն, որը այսօր արդեն բոլորովին այլ որակներ եւ այլ դրսեւորումներ է ստանում։ Այդ ամենի արդյունքում Արցախի խնդիրը եկավ Հայաստանի քարոշչական միջավայր։ Դա կարմիր գիծը անցնել են շուտով։ Ես ասել եմ, ես խոսեցի դրա մասին եթերում, դեպատի ժամանակ, որ գիտեք, միշտ ասվել է, որ օրինակ, չգիտեմ, դուք ծախված եք, դուք ընդդիմություն չեք, բան, պրոյեկտ եք, բան, հակորպես հակակարողություն։ Բայց դա չեմ կարծում, որ ինչ-որ սրբություն է այդտեղ, էլի հակակարողություն է։ Բայց Արցախը, մեր բանակը դրանք սրբություններ են։ Իհարկե։ Ո՞նց կարելի է սրբության վրա հակակարողություն։ Ես կարծում եմ դա հակակարողությունն է, մղվող գործող իշխանության դեմ, որ սրանք օրեկան Արցախը սրան գալիս են ծախեն, բայց ես ուրեմն մեծացել եմ շատ քաղաքական միջավայրում եւ մեր տանը բազմաթիվ քաղաքական գործիչներ են եկել գնացել, ես ռադիո եմ լսել փոքր ժամանակ, այսինքն ես ինչ իմ գիտակցական ամբողջ կյանքի ընթացքում, ասենք 6-7 տարեկանից սկսած, լսում եմ, որ Արցախը ծախում է։ Ու հիմա նորից բերել ես այս դիսկուրսը, մտցնել այսօրվա քարոզարշավի մեջ, փորձել դրանով հարվածել իշխանությանը, տեսեք, ըստեյության մրցակցության մեջ ենք մենք, բայց վերջին հաշվով չի կարելի։ Դա լայն քաղաքական ուժը մասին դա ասել է։ Չէ, հարվածը, բայց դա քվեչի ընդհանրում, չէ։ Չէ, ընդհանրում դիտի որ, չէ, դա ինչ-ինչ ասեմ, դա չնանցան, ասում ամեն մի քվե որ տալիս եք իմ քայլին, դա կրակոց է Արցախի վրա։ Իր այտարությունը էլի։ Հիմա այսինքն ինչ են ուզում ասել դրա համակարգին, եւ ոչ թե ինչ խողուժի, այն Հայաստանի պետականության, Հայաստանի վրա։ Սա ուղղակի անթույլատրելի է, որտեղ նույն հանրապետականը պիտի փաստի, որ Արցախի հարցում, բանակի հարցում, նախկինում իրենք ունեցել են շատ ու շատ քննադատելու ուրեմն առիթներ են տվել քաղաքական մյուս ուժերին, բայց այդ հարցում ի պատիվ մյուս ընդդիմադիր ուժերի, այդ թվում նաև ելքի, այո, մենք գտել ենք, որ սա ընդունելի է, որ մենք չենք կարող այդ կարմիր գծերը անցնել։ Նույն բանակի 1000 դրամների օրինագիծը, որ շատ քննադատության բան է ունեցել ելքի կողմից, բայց կողմ է քվեարկվել։ Ընդհանրապես բանակի հետ կապված հարցերը եղել են չափազանց ուրեմն անքննելի սրբություններ եւ դա իսկապես նախորդ 20 տարիներին մեր ընդդիմության հասունության նշան է եղել։ Ի տարբերություն այսպես կոչված հասուն եւ թրծված հանրապետականի, որը այսօր մանդատը այդ ավելի կարեւոր է հրճակել, քան նույնիսկ Արցախի անվտանգությունը, անվտանգության հարցերն են, Հայաստանն է եւ այն կարմիր գծերը, որի մասին դուք խոսեցիք։ Ընտրությունների պատմությունները միշտ հուշում են, որ ընտրությունների վերջին օրը ամենա լարված օրն է, գիտեք ինչ առումը, որ ընտրություններից մեկ օր հետո անպայման պետք է լինեն խմորումներ, ներքաղաքական, հետընտրական process, որովհետև Հայաստանի այդ քաղաքական կենսագրությունը երրորդ հանրապետության փաստում է այդ մասին, որ առանց դրա չի լինի։ Հիմա դուք վստահ եք, որ մենք անցնում ենք այդ ուղեփակոց արդեն այն կողմ եւ ընտրողը դեկտեմբերի 10-ին հանգիստ քնելու է։ Ես կարծում եմ, որ որևէ բան չի կարող լինել։ Ելդաշինքը հստակության նաև իր վարկով ցույց տվեց, որ դրանով որևէ հարց չի լուծվել մինչ օրս։ Եվ նաև հիմա էլ պետք է ասեմ, որ ես չեմ կարծում, որ կան 100 հազարավոր հանրապետական կուսակցության հետևորդներ, ովքեր դուրս են գալու ընդեմ այն բանի, որ նրանք մնացել են բարիերի տակ։ Բայց պատճառը ո՞րն է այն ժամանակ, որ ընտրությունները կեղծվել են, դրակաշխարհ կան։ Բայց հիմա իրանք ասում են, որ խախտումներ կան, բան, դուք եք ասում 2017-ին էլ այդպեսիկ, բայց
ելքդաշինքը ընդունել է արդյունքները, հասկանալով, որ այդ ընտրախախտումները որևէ ձևով ապացուցելու հնարավորություն չի եղել, որտեղ չի եղել մի բողոք, որ մարդը տվել է կամ վերցրել է։ Իսկ հիմա չկա այդ ընդրախախտումը, ի՞նչ են ասել են հակակարգչություն են արել, ի՞նչ են, իրանք են ամենաշատ հակակարգչություն արել, իրանք են սև ու սպիտակը վերցրել, իրանց վրա ասում են, այո, մենք սև ենք, մեզ ընտրեք։ Միակ ուժը, որ կարող էր դա անել, օրինակ 2017 թվականին, դա օրոդաշինքներ, բոլորը սպասում էին, որ հաջորդ օրն իսկ իրենք պիտի ուրեմն դուրս գան փողոցներ, իրենք հակառակի պես հաջորդ օրը մամուլի ասուլիս արեցին եւ ցեղ շպրտեցին երկդաշինքի վրա, թե ինչու ճանաչեցիք ընտրությունների օրինականությունը եւ այլն եւ այլն, թեև երկդաշինքը արցանապետ հանգամանք հարաբերականներն են ձեր օգտագործում մինչեւ վերջերս, բայց եթե այդ ընտրությունները օրինական չեն եղել, ինչու այն ժամանակ չէի կա։ Գիտեք, հանրապետականներն ինչքան մեզ քննադատում են զայնականից։ Սիրով արիտալ ավելի քննադատում։ Մենք ինչ ենք քննարկում, մենք քննարկում ենք, ինչ ենք արձանագրել։ Դաշինքը դիմի համանդրական դատարան թե ոչ, մի քանի կարծիք կար եւ քննարկում ենք, որովհետեւ Հայաստանի պատմություն ցույց է տալիս, որ ընդդիմությունը միշտ դիմել է համանդրական դատարան, պարտվել ու մանդատները վերցրել։ Ես ասացի հետեւյալը, եթե դիմում ենք դատարան, ընդունենք որոշումը։ Մեկ Եվ երկրորդը պետք է ունենանք դիմում ապացուցողական բազայով։ Հիմա ապացուցողական բազա չունենք, որովհետև հանձնաժողովներում մենք անդամներ չունենք։ Այդ նույն անդամներն ունեին այլ ընդդիմադիրները կոնկրետ հայազգային կոնգրեսը, ովքեր վիճարկում էին։ Բայց դա մենք վստահաբանություն ունենք տեղում, որ տեղում հենց ամրագրված արդյունքը ֆիքսված է, այսինքն տեղում մենք արձանագրել ենք կոնկրետ ընտրատարածքում, տեղամասում չի եղել խախտում։ Դրանից դուրս է եղել, զանգվածաբանել ենք, դա մեդիան արձանագրել է, մենք որպես նաև լրատվամիջոց ներկայ եղել, տասնյակ հարյուր ավոր դրսերում կտակումներ, բայց չունենք, չունենք գետ մեկ վկայություն այդ մասին, եւ անելու բան չկա։ Այստեղ եւս պետք է խոսենք բարգավաճի մասին, բարգավաճ ըստեյության, իր մասնակցությամբ, ամորֆ մասնակցությամբ, ամբողանդակ մասնակցությամբ։ Ստեյության ի՞նչ են իրենք ասում։ Ոչ գաղափար կա, ոչ տեսլական կա, ոչ մի բան, ներդրումներ, լորդեր, լորդուհիներ, շեյխեր եւ այլն։ Նորից իր փոխարեն կարող էին քաղաքական ուժեր գալ ազգային ժողով եւ չթողնվել փողոցում, եւ դրանից կշահեր քաղաքական դաշտը, ազգային ժողովը։ Իրենց փոխարեն նախկինում եւս շատ կարեւոր քաղաքական ուժեր, շերտեր դրսում են մնացել, ժամանակի ընթացքում կամ մաշել են, կամ որակազրկվել են, կամ դարձել են սասնածրեր եւ մնացած ու հեղափոխության առիթներ են դարձել ու զինված ապստամբության։ Մենք ուզում ենք այսա փոխել։ Մենք ասում ենք, որ խորհրդարանական կառավարման երկրում պիտի հնարավորություն ստեղծվի փոքրերի, մեծերի համար ազգային ժողով տեղափոխելու իրենց դրամատրությունները, ամբիոնը ազգային ժողովի որպես թիվ 1 քաղաքական ամբիոն, մարդիկ պիտի ազգային ժողովը օգտագործեն եւ ոչ թե հրապարակները։ Հիմա կա եւս այդպիսի շանս, որ փողոցում կմնան շատ արժեքավոր ուժեր, որոնք կարող էին լինել եւ պետք էր որ լինեին, բայց փողը, կապիտալը, մեդիա հնարավորությունները չեն տալիս փոքրերին նույնիսկ իրենց ամենաչնչին նախընտրական ընտրագրավը վճարել։ Ուր մնաց ռեյտինգային թեկնածու ունենալ եւ մասնակցել, ուրեմն այս թանկ, մեզ համար էլ թանկ ընտրություններին։ Այսպիսով ինչ է այս ընտրությունը մեզ համար։ Դնենք լուսավոր Հայաստանին մի կողմ։ Հայաստանը ինչ այս քայլով ինչ է ստանում։ Հայաստանը այս քայլով մտնում է նոր զարգացման փուլ։ Պետք է ասեմ, նոր զարգացման հնարավորությունների փուլ, որտեղ կա նաև փաստարկ, որ հնարավորությունը միշտ կարող է գալ, գնալ, բայց դու պետք է կարողանաս այն օգտագործել։ Հիմա լուսավոր Հայաստան կուսակցության ասածն ի՞նչ է ժողովրդի լեզվով, որ այդ հնարավորությունը օգտագործելու համար շատ անհրաժեշտ է, որ լուսավոր Հայաստան կուսակցությունը լինի երկրորդ քաղաքական միավորը, ոչ թե փոքր խմբակցություն 5-6 հոգանոց, ոչ, այլ երկրորդ քաղաքական միավորը խորհրդանում։ Եվ զարգացման փուլը կսկսվի դեկտեմբերի 10-ից, եւ ես կարծում եմ, որ թե արտաքին քաղաքական բնագավառում,
մեծ պատուհան կա բացված, թե ներքին բարեփոխումների առումով մեծ պատուհան կա բացված, որովհետև վերջին 20 տարվա մեջ առաջին անգամ մենք ունենք լեգիտիմ իշխանություն, լեգիտիմ ընդդիմություն ենք ունենալու երկրում, եւ այս երկուսը յուրաքանչյուր իր առաքելությունն իրականացնելիս կարող են այնպիսի ռեֆորմներ անել, որ որևէ մեկը ռիսկ չի արել անի, եւ այդ ռեֆորմների արդյունքում երկիրը 15-20 տարով կարող է առաջ շարժվել, առաջ ընկնել, ինչպես որ եղան շատ այլ երկրներում։ Հիմա ուղղակի սա մեր ազգային մի իմաստնությունը կապիտալիզացնելու մի պահ է, որ պետք է սա անենք, եւ մեր քաղաքարշավը, մեր շփումները ցույց են տվել, որ դա ստացվելու է, որ այո, դա ինձ այդպես է լինելու է, եւ ես հետ գամ երեկվա հարցմանը, որ 6 օր առաջ մենք եղել ենք 3-րդ տեղում, այսինքն 6 օր առաջ ավել հարցում ամփոփվել է 3 հրապարակվել է, հետեւաբար 6 օրվա տենդենսները եւ վերջին դեբատի արդյունքները եւ այսօրվա մեր առած աշխատանքը, 3-րդ մերած աշխատանքը մեզ բերելու է եւ հասնելու է 2-րդ քաղաքական միավորի դերը, որը մեծ պատասխանատվություն է, որը իրապես շատ մեծ մարտահրավերների դիմակայելու ուժ է, եւ մենք դա կանենք։ Ես քաղաքացին ասել եմ, որ երբ որ մենք ելույթներ ենք ունենում, երբ որ ես ելույթ եմ ունենում, իրենց շնչառությունը զգում եմ իմ թիկունքում, որովհետեւ ուժը այդտեղից է գալիս, որ ասեմ, այդ ոնց դու խով խոսացիր, այդտեղից է գալիս, եւ այդ աջակցությունը մեզ հիմա պետք է բազմապատկել, եւ նաեւ եթե անգամ գերապի զեկույցը ճիշտ է, առավել եւս դա տագնապա եւ ուղերձ քաղաքացիներին, որ գնացեք ու այնպես արեք, որ Լուսարհաստան կուսակցություն լինի 3-րդը, որովհետեւ ասում են, որ մենք 3-րդն ենք, գնացեք եւ այդպես արեք, գնացեք ընտրական տեղամասեր, վերցեք թիթին քվյաթերթիկը եւ ընտրեք Լուսարհաստան կուսակցությունը, որովհետեւ սա իրականում ընտրություն է եղել ոչ թե գործող իշխանությունը իշխանության օկտին հաստատելու այն ինչ կա արդեն, իսկ իշխանությունը հեղափոխության թիմն է, իշխանության ղեկը վարչապետինն է, Նիկոլ Փաշինյանինն է, սա ընտրություն է հաջորդ իշխանության։ Ես զգում եմ, որ մեր քաղաքացիները այդ գիտակցությամբ գնան այսօր ընտրության, գնան եւ պատկերացնեն Կուզեին Սերժ Սարգսյանին, որը շարունակում է հանրապետականի նախագահ մնալ, եւ Գագիկ Ծառուկյանին, տեսնել Հայաստանի հաջորդ իշխանություն։ Ուրեմն սա ընտրություն է հաջորդ իշխանության։ Այս գիտակցությամբ պիտի գնան մեր քաղաքացիները եւ ընտրեն Լուսավորին, ընտրեն վաղվա Հայաստանի պատասխանատուները։ Հաստատության նոր քաղաքական էջը բացելու Հայաստան պետության համար եւ նոր քաղաքական դաշտ ձևավորելու հնարավորություն կա։ Եվ ես շատ ուզում եմ եւ նաեւ բակից բակ շրջելով ասում եմ քաղաքացիներին, որ մենք կարող ենք այսօրը պատմական դարձնել Հայաստանի զարգացման համար, առաջանցիկ, շատ արագ վերակառուցման ու զարգացման համար, եւ դա կախված է լինելու բացառապես իրենցից, իրենց մասնակցությունից եւ գիտակցված ու մտածված ընտրություններից, այնպես որ ապավինելու ենք այդ մասնակցությանը եւ արդյունքները։ Շնորհակալություն։ Առաջինի տաղավարում Լուսավոր Հայաստանի առաջին երիակներ Էդմոն Մարուկյան, Մանետ Հանդիլյան, Արման Բաբաջանյան։ Հաջողություն։